Վարչապետի գլխավորությամբ ձեր քուսակցությունը քննարկել է եվրոպական կուսակցության միությունների գաղափարախոսությունները, սա ինչ է նշանակում, ինչ նպատակով է սարվում, նպատակ ունի կառաջիկայում կա ովევე կուսակցան անթամակցել ինչի համար է եւ հաջորդ հարցը հետո կտա։ Նախ ասեմ, որ մենք յուրաքանչյուր 5-7 օր մեր կուսակցության գրասենյակում Անաննում ենք կուսակցության նախաձեռնող խմբի հանդիպումներ, որտեղ քննարկում ենք ամենատարբեր օրակարգային հարցերը, կապված թե կուսակցության զարգացման, թե առասարակ մեր կուսակցության դեր եւ նշանակության հետ Հայաստանի Հանրապետությունում, որտեղ որպես առաջնորդ թիմ։ Այդ համատեքստում բնականաբար մենք նաեւ քննարկում ենք մեր համագործակցությունները համաշխարհային տարբեր կուսակցական միավորների հետ, որ որոնց հետ ունենք գաղափարական ընդհանրություններ։ Եվ քանի որ ըստեղության բոլորի համար parz-ը եւ ինքել ոչ մի կանգամ հայտարարել մեր պատրաստակամություն եւ ցանկությունը համագործակցելու եվրոպական քաղաքական ըտանիքի անդամների հետ։ Բնական եմ համարում քննարկումները ուրեմն եվրոպական քաղաքական ուսակցությունների միավորումների վերաբերյալ, որտେսի մեր ուսակցականներ եւ բոլորս հստակ պատկերացումներ ունենանք եվրոպական ուսակցությունների գաղափարախոսությունների, մեր ընդհանրությունների եւ համագործակցության հնարավորությունների մասին այս կոնտեքստում է եղել այդ քննարկումները եւ հնարավոր է անթամակցություն որեւէ եվրոպական ծառայություն, ի՞նչն է բացառում, ի՞նչն է բացառում։ Տեսեք, բավական երկար ժամանակ, արդեն մոտ 5 տարի է ունեմ եվրոպայի խորհրդի խորհրդարանական վայաժում, մասնակցում եմ տարբեր քաղաքական խմբերի ձևաչափով քննարկումներին, մասնարապես մեր պատվիրակության մի մասը, թե դիմಾದի տեն դիմಾದի ներգրաված եվրոպական ժողովրդական կուսակցության ը պատգամավորական խմբում օրինակ Հայաստանի հեղափոխական դաշնակցությունը սոցիալիստների խմբում է եւ սոցիալիստների համաեվրոպական այդ ցուցակցական շարժման մաս է կազմում։ Դուսավոր Հայաստանը ելել է Ալդեյը, այսինքն ժողթավարների եւ լիբերալների հալյանսի մաս։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մաս է կազմում է կոնսերվատորների խմբի։ Այսինքն սա ինչ որ քննարկում չէ, որը ան նախade բնույթ է կրում։ Սա քննարկում է, որը ինչ որտեղ նույնիսկ ուշացած է։ Մենք բավականին երկար ժամանակ քննարկել ենք այս հարցը, շարունակում են քննարկումները եւ ակտիվ աշխատանք են կիրականացնում այս ուղղությամբ։ Ուհ։ Եվ մյուս հարցը, սա Պարոն Հովանեսյան երեք ազգային ժողովի նախագահ հայտարարեց, որ Հայաստանը պետք է մտածի ԵՄ-ի տեխնաձու անդամ դառնալու հնարավորության մասին։ Այս հարցը երեք դուք քննարկել եք եւ ընդհանրապես կան քննարկումներ սրահշուրջ հաշվի առնելով նաեւ ազգային ժողովի նախ գայից հայտարություն, ասինքն Վարշավապետի մակարդակով նույնպես խոսվում է սրան հնարայշտության մասին, որ Հայաստանը առաջիկայում պետք է ամեն ինչ անի կամ մտածի դառնալ ԵՄ տեխնացու անդամ։ Շնորհակալություն։ Եվրոխորհրդարանում Վարշավապետի հայտնել ելույթում Վարշավապետը հստակ արձանագրեց, որ Հայաստանի հարաբերությունը պատրաստ է այնքան մոտենալ ევրամիությանը, որքան որ ევրամիությունը պատրաստ։ Եվ պարոն Սիմոնյանի խոսքը այս համատեքստում է եղել։ Եվ աշիմաստով ես եւս մեկ անգամ պետք է արձանագրեմ, որ այո, մենք պատրաստ ենք լավելի ջերմ հարաբերությունների եւ արդյունավետ հարաբերություններ ունենալ Եվրամիության հետ, հաշվի առնելով նոր տնտեսական շուկաների առկայությունը, հաշվի առնելով մեր քաղաքակրթական զարգացման ուղղությունը, մեր քաղաքական զարգացման ուղղությունը, հաշվի առնելով Հայաստանի հարաբերություն ժողովրդավարության կայունացումը հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ այսօր նաև Հայաստանի Հանրապետության ուրեմն ճամանների անվտանգության, երաշխավորության իմաստով շատ կարևոր նշանակություն ունեն եվրամիության դիտորդական առաքելությունը որոնց տեղակայումից հետո է հականորեն դինամիկան փոխվել է հայաստանի արաբացիության համաներին եւ այս կոնտեքստում է եղել պարոն Սիմոնյանի խոսքը եւ menkhel ոչ մեկ անգամ արձանագրել ենք մեր պատրաստականությունը եւ նաեւ ըստեայության հողի վրա այլ դուք տեսնում եք հարաբերությունների մակարդակում մերձեցումը հայաստանի հարաբերության եւ եվրամիության անդամ երկների միջեւ հնորակապ։ Կատյունեմ դիտարկում է այս բաժին հայաստանը ապագայում առաջիկայում եմը տեխնացու անդամ դառնալու նորարարությունը։ Ես արդեն պատասխանեցի ձեր հարցին այն կոնտեքստում որ կոնտեքստում որ խոսել է վարչապետը, խոսել ենք մենք բոլորս Հայաստան-Եվրոմեյացիոն հարաբերությունների կոնտեքստում։ Դե ի՞նչ օրակարգեր կլինեն առաջաքայ, առաջաքայմ այդ օրակարգերի վերաբերյալ դուք կիմանաք ինստիտուցիոնալ եղանակով, երբ որ դրանց վերաբերյալ կլինեն համապատասխան որոշումները։ Բայց ես արձանագրում եմ, որ այո, մեր ուրեմն քաղաքականության մեր օրակարգում է բնականաբար եվրոմեյացիան անդամ երկրների հետ ել ավելի սերտ հարաբերություններ ունենալ, հաշվի առնելով Հայաստանի հարաբերության պետական շահը։